Բարև ձեզ հարգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այսօր եւս տաղավարից դուրս ենք, Գառնիում ենք եւ զրուցել ենք քաղաքագետ Ազատ Ադամյանի հետ, շնորհակալ եմ, Ազատ, ես եմ շնորհակալ այս հնարավորության համար եւ մեր հարցերին պատասխանելու պատրաստակամության համար։ Մեր նախորդ զրույցը ըստ էության կիսատ մնաց եւ մենք որոշել ենք, որ զրույցը պետք է շարունակվի, ու մի քանի թեզեր բերեցիք, որոնք քննարկելու ժամանակ չունեցանք, հիմա դուք վեճը, հա, այս կոնֆլիկտը տեսնում եք, երկու ճամբարներ եք տեսնում, հայկի ճամբար եւ բելի ճամբար, եւ ըստ էության նկատում եք, որ այսօրվա հայը, այսօրվա հայաստանցին, Հայաստանում ապրող հայը առնվազն հեռացել է այդ հայկի ճամբարից եւ հայտնվել է բելի ճամբարում։ Այսօրվա իրավիճակով մենք այդ ճամբարները ոնց ենք պատկերում։ Բելի ճամբարը դա արևմուտքն է, դա լիբերալ դեմոկրատիան, այո, ինքը նո հիմա ասում են գլոբալիզմ, ու գիտական գրականության մեջ ինչ է նշանակում հեռացել ենք այդ ճամբարից, հայկի ճամբարից։ Ես այն օրը ձևակերպեցի, որն է հայոց պետականության կորցանման պատճառը, մի տողով խորենացու ողբից հատված ասեցի, խախտվեց ուղղափառությունը, հիմնավորվեց տգիտությամբ չարափառությունը։ Մեր կործանման, մեր դժբախտությունների պատճառը մեր արմատներից, մեր էությունից հեռանալն է։ Որն է մեր արմատները։ Մեր արմատները գնում են դեպի մեր նախահայր Հայկ Նահապետ։ Որն է մեր էությունը։ Մեր էությունը մի աստվածապաշտությունն է։ Թշնամին դրա համար միշտ մեզ փորձում է մեր էությունից և արմատներից կտրել։ Դա ռիվեր մեր դեմ այդպես է պայքարել։ Սկզբում Ասորեստանը նվաճելով Հայաստանը հաստատեց հեթանոսություն։ Հետո մենք եկանք էլի մեր արմատներին, ընդունեցինք քրիստոնեությունը որպես պետական կրոն, հետո 405 թվականին գրերի գյուտով հաստատեցինք մեր ինքնությունը և աշխարհի մեծ մայթանում գրանցվեցինք որպես քաղաքակրթություն։ Որիշ ջան, հանրությունները լինում են երկու տեսակ՝ քաղաքակիրթ և պարզունակ։ Մենք 5-ից 6-րդ դարերում մեզ աշխարհի մայթանում գրանցեցիք որպես քաղաքակիրթ հանրություն։ Եվ երբ եղավ այդ ընթացը, այսինքն երբանից քրիստոնեության ընդունումով, հետո գրերի գյուտով, արդեն 4-ից 5-րդ դարերում մեր պատմագրությամբ, մեր փիլիսոփայությամբ, մեր ճարտարապետությամբ արդեն աշխարհը մեզ ճանաչեց որպես քաղաքակիրթ հանրություն, 4-ից 5-րդ դարերում, որ այն ժամանակատվածներ եւ հունա-ռոմեական տերությունը անկում էր ապրում, բուզանդիան դեռ կայացած չէր, արաբները դեռ հրապարակ չէին եկել, այդ ժամանակ երկիր մոլորակի վրա մի քաղաքակրթություն կար, դա հայկական քաղաքակրթությունն էր, մեր պատմագիտությունն էր, մեր փիլիսոփայությունն էր։ Ինձ հետաքրքիր, երբ հայությունը սկսեց հետընթաց ապրել այդ քաղաքակրթության իմաստով, այսինքն թողնել այդ քաղաքակրթությունը, շեղվել այդ ճանապարից, այսպես ասենք, էլի ներկայումս հայկին հետևորդներին ասենք հայկականության ջատագովներ, եւ բելին հետևորդներին ասենք բելականության ջատագովներ, ներկայիս բառամթերքով, որ դրան անդրադառնանք, ասենք լիբերալներ եւ պահպանողականներ։ Երբ մենք հակվում ենք դեպի լիբերալիզմի, դեպի բելականության, հայոց պետականությունը սկսում է թուլանալ, դրանից օգտվում է թշնամին։ Այդպես եղավ 2017 թվականին, երբ մեր լիբերալները, բելականները գնացին դեպի արևմուտք, ստորագրեցին Եվրոասոցիացիոն պայմանագիր եւ մի բան էր, պահպանողականների եւ լիբերալների այդ մրցակցությունից միշտ օգտվում է թշնամին, ոնց որ 2018 թվականներին լիբերալների եւ պահպանողականների կռվից օգտվեց թշնամին եւ 2018 թվականին մեր գլխին բերեց գունավոր հեղափոխություն։ Հիմա դասեք, հետաքրքիր է, որ մենք խոսում ենք հայկականությունից հեռանալու մասին, հա, հայ ժողովրդի, եւ ըստ էության սա էլ ինչ որ կործանման, ցեղասպանության տեսակ է, հա։ Եթե նախկինում ժողովրդներին ոչնչացնում էին սրի ուժով, զենքով, հիմա արևմուտքը հետաքրքիր լուծում է գտել, դա մշակութային, այսինքն չսպանելով մարդուն, իր մեջ սպանել իր տեսակը։ Այս առումով նույն բանն է արել արևմուտքը Հայաստանում, որ այսօր այսքան հեռացել է։ Արևմուտքը երեք ուղությամբ է պատրաստվում։ Այս հերթականությունը կարևոր է արձանագրել։ Մշակութային հոգեբանական պատրաստում, ռազմական
եւ տնտեսական։ Այս երեք ուղղությամբ է պատրաստվում արևմուտքը եւ կարեւոր է հերթականությունը։ Նայեք, մեր մոտ, տեսեք, մեր մոտ մշակութային եւ հոգեբանական պատրաստումը երկու փուլով է տեղի ունեցել։ Մինչ 91-ից 2008 թվականը, որտեղ սերիալներով, սիտքոմներով, կարգին հաղորդումներով էին մեր դեմ պայքարում, եւ հետ, այսպես ասենք, էլի, մինչ համացանցային պատրիազմ եւ հետ համացանցային պատրիազմ։ Մինչ համացանցային պատրիազմում մեր դեմ պատրիազմում էին սերիալներով, ու գրականությամբ, սիտքոմներով, որոգայթներով, որոգայթ ֆիլմ կար, գիշեք, որոգայթ ֆիլմի գլխավոր դերասանը Հայաստանում դարձել էր հեղինակություն։ Հետո 2008 թվականից հետո արդեն սկսեցին համացանցով պայքարել մեր դեմ։ Ինչ պայքարի մեթոդ էին ընտրել։ Տեսեք, ընտրվել էր երկու կերպար, մի անբարոյական կնոջ կերպար, որը էտալոն էր դառել հայ աղջիկների համար, եւ մի խաղամոլ, թմրամոլ եւ կնամոլ տղամարդու կերպար։ Դեմ Վիլզարյանը եւ Քիմ Քարդաշյանը։ Այո, այո։ Նրանք եւ նրանցից մեկին վարչապետի Մակարդակով 2015-ին, հետո արդեն նախագահի Մակարդակով դիմավորում էին։ Ну դրանից հետո արդեն պետք է լիներ այս ինչ որ եղավ։ Դες երբ որ մենք խոսում ենք դրա մասին, հիմա հերոստատողները կլսենք, ասեն, կմտածեն, դե դավադրությունների հետևից եք գնացել, բայց ո՞նց է այդ մեխանիզմը աշխատում, հա, օրինակ ես չգիտեմ, այդ նույն որոգայթ ֆիլմի մասին խոսցինք, ու այդպեսի տասնյակ ֆիլմեր կան, սցենար, հա, սերիալներ, սիտկոմներ, ինչպես դուք նշեցիք, ի մոտ անհասկանալի ո՞նց են մարդիկ սցենարիստներին գտնում են, հետներն աշխատում են, թե մթնոլորտն են այնպեսին ստեղծում, որ հենց դրանք են առաջ գալիս։ Ոչ, իրանք տալիս են։ Այնինչ ինչով էր խանգարում, որ որևէ մեկը հայրենասիրական ֆիլմ նկարեր, այսինքն հակազդեցություն չկար պահպանողականների կողմից, հակազդեցություն չկար, հակազդեցություն կար, բայց շատ թույլ էր ամբողջ այդ պան Արմենյանն իրանցներ, հերոստանգերությունն իրանցներ, լրատվականներն իրանց էր, ինչ մատուցում էին ժողովուրդը այդ էր վերցնում։ Եթե այդ քաղաքականությունը մշակութային հոգեբանական չլիներ, 2018 թվականը չէր կարող լինել։ Այդ հողը այդպես է նախապատրաստվել։ Ընդ որում հիշում եք, դուք ասցիք Դեմ Վիլզարյանին ակնարկեցիք եւ Քիմ Քարդաշյան, բայց ես պետք է նկատեմ, որ քաղաքական այդ process-ների վրա մեծ ազդեցություն ներգործում ունեցավ Սերժը Թանկյան։ Ես հիշում եմ անգամ 2016-ին, թե 18-ին իր համերգը Հանրապետության հրապարակում եւ պրոարևմտյան վելուցական այդ կենտրոնները, դրատվականները դա ներկայացնում որպես հեղափոխության սկիզբ, որ այս սրանով երիտասարդությունը ցույց տվեց, որ պատրաստ է, հա։ Ինձ համար այն ժամանակ այդ տեքստերը անհասկանալի էին, բայց երբ որ 18-ին այս process-ներում ես տեսա Սերժ Թանկյանին, Արսինե Խանջյանին, ես հասկացա, որ իրականում այդ ձեր ասածը առանց հիմքերի չի եւ դրա հետեւում բան կա։ Հիմա բայց ինչպես հակազդել դրան, հա, մենք ասում ենք, դուք ասում եք պահպանողականները չհակազդեցին, այո, բայց մենք պատկերացնում ենք, չէ՞, խոսքը ինչի մասին է գնում, խոսքը միայն Հայաստանի մասին չի։ Ոչ, միայն Հայաստանի մասին չի, ամբողջ աշխարհի մասին է։ Ուրեմն ցանկացած իշխանության մեջ, նույնիսկ այս ներկայիս իշխանության մեջ կան պահպանողական մարդիկ, նույն պահպանողական մարդիկ կային նախորդ իշխանության տարիներին, ուղղակի նրանց ազդեցությունը շատ թույլ էր, եւ մինչ 2000 կարելի է Ղրիմի պատրիազմը, էլի ելակետ ընդունել, մինչ Ղրիմի պատրիազմը, Ղրիմի ճգնաժամը 2014 թվականի, արդեն կարելի էր ներել լիբերալ թևին, քանի որ աշխարհը դեռ բազմաբևեռ չէր, աշխարհը դեռ միաբևեռ էր, ու 2007-ը արդեն հայտնի Մյունխենյան ճարից հետո է արդեն բազմաբևեր աշխարհի հիմքերը դրվել, բայց հիմնականում 2014 թվականի Ղրիմի ճգնաժամից հետո են հիմք ընդունում։ Այդ ժամանակ այս մեր պահպանողականները հնարավորություն ունեին իրենց ազդեցությունն ավելի մեծացնել։ Ինչպես։ Մամուլով, հերոստատեսությամբ, համացանցով։ Միատ ուրիշ հարց է իմ մոտ գալիս, պահպանողականություն ասվածը ինչ է, որ մենք դա հասկանանք, այսինքն եւ նա ազգայնականություն ասվածը ինչ է, որովհետեւ հաճախ ազգայնականության անվանտակ ներկայացնում է խելագարություն։ Ազգայնական, որի նպատակը կարծում ենք ազգայնականությունը արատավորելն է, պիտակավորելն է։ Ու ազգայնականությունը կեղծ թեզ է,
պահպանողականությունն է ճշմարիտը։ Որն է պահպանողականությունը։ Հիմա ես կձևակերպեմ եւ պահպանողականությունը եւ լիբերալիզմը։ Գաղափարախոս գաղափարական առումով ինչ է պահպանողականությունը։ Կա Աստված եւ Աստծո կողմից մարդուն տրված բարոյական արժեքների համակարգ, որը ցանկացած անատի եւ հասարակության, որին հետեւել է ցանկացած անատի եւ հասարակության սրբազան պարկն է։ Ինչ է լիբերալիզմը։ Չկա Աստված եւ ամեն բան կարելի է։ Այս գաղափարական ենք։ Քաղաքական սահմանումն ասենք։ Հիմա պահպանողականներ են կոչվում այն մարդիկ, այն շրջանակները, ովքեր դեմ են դուրս գալիս գլոբալիզմին, արևմտյան քաղաքակրթությանը։ Շատ լավ։ Հիմա սա էլ ասեմ, սրանք համբալցիկ արձեր են, որոնք հիմնական թեմա հետ կապ չեն, բայց հիմա մարդիկ ասելու են, ասում են, տեսեք, դուք խոսում եք արևմտյան քաղաքակրթության դեմ, բայց ձեր խոսակցությունը տարածվում է, նկարահանվում է արևմտյան քաղաքակրթության արդյունքի շնորհիվ։ Չգիտեմ, YouTube-ում մենք հիմա հայտնվելու, հա, ուզում ասեմ, այդ քաղաքակրթության դեմ պայքարը ո՞նց է, մերժել ամեն ինչ կապված է արևմուտքի հետ, թե արևմուտքում էլ կա պահպանողականության ինչ-որ… Չէ, արևմուտքում էլ կա պահպանողականություն, բայց ինչ է ասում պահպանողականությունն, ասում է մշակութային ինքնատիպություն, գիտատեխնիկական համագործակցություն, գիտատեխնիկական և տնտեսական համագործակցություն։ Ասում են, արեք տնտեսապես և գիտատեխնիկական առումով համագործակցենք, բայց մեր մշակութային ինքնությունը, ինքնատիպությունը պահպանենք։ Շատ լավ, սա շատ կարևոր հստակեցում էր, հա։ Հիմա քաղաքակրթությունների բախման մասին մենք նախորդ մեր հանդիպան ժամանակ էլի հպանցիկ խոսեցինք դրա մասին։ Քաղաքակրթությունների բախում, այո, մեծ մտածողներն էլ դրա մասին գրում էին, որ ժամանակ եկել է քաղաքակրթությունների բախման։ Հիմա որ քաղաքակրթություններն են այս կողմում, հա, դեպի մոտ պահպանողականությանը, և որ քաղաքակրթություններն են դեմ դրան, և արդյոք առաջ ենք դրելով, հա, ենթադրելով, և նաև ես էլ վստահելով, որ Ռուսաստանը այդ թևում է պահպանողականություն, արդյոք Ռուսաստանը որպես քաղաքակրթության այս դրոշակակիրը այդ առաջարկը տալիս է բավարար չափով, որը կբավարարի մարդուն իրեն լիարժեք կզգա այդ առաջարկի շրջանակներում։ Ուրեմն, այո, արևմուտքի արտաքին քաղաքականության ճարտարապետները 20-րդ դարի վերջին և 21-րդ դարի սկզբին արդեն արձանագրել էին, որ ապագա հակամարտությունները լինելու են մշակութային ինքնության և կրոնական ինքնության հենքի վրա, ասել է, թե բախվելու են քաղաքակրթությունները, էթնիկ կոնֆլիկտների, էներգետիկ կոնֆլիկտների ժամանակն անցել է, արդեն քաղաքակրթություններն են բախվելու, և արևմուտքը բախվելու է մնացյալ քաղաքակրթությունների հետ, բայց իրենք վտանգ տեսնում են երեք հիմնական քաղաքակրթություններից, դրանք են ռուսական քաղաքակրթությունը, քրիստոնեական ուղափար քաղաքակրթությունը, արևելյան քաղաքակրթությունը Չինաստանով, և իսլամական քաղաքակրթությունը, որտեղ առանցքային երկրներ են Իրանը, Սաուդյան Արաբիան, Սիրիան, Եգիպտոսը, և սրանով պայմանավորված արևմուտքը, որպիսի չեզոքացնի այս երեք հիմնական քաղաքակրթություններին, 20-րդ դարի սկզբին գործի դրեց գունավոր հեղափոխությունների տեխնոլոգիան։ Առաջինը այդ հարվածը ստացավ ուղափար քրիստոնեական քաղաքակրթությունը, իդեմս Ռուսաստանը։ Ռուսաստանն ունի 3 ազդեցության գոտիներ. արևմտյան ազդեցության գոտի, դա Ուկրաինա, Բելարուս և Մոլդովիա, հարավային Կովկաս, դա մենք ենք, և միջին Ասիա։ Մի կարևոր բան, Ռուսաստանի համար ավելի կարևոր ազդեցության գոտի է հարավային Կովկասը, քանի որ հարավային Կովկասով արդեն միանգամից ճանապարհ է բացվում դեպի միջին Ասիա։ Ինչ արեց, առաջի գունավոր հեղափոխությունը 2003 թվականին տեղի ունեցավ Վրաստանում, Վարդերի հեղափոխությունը, հետո արևմտյան ազդեցության գոտում և միջին Ասիայում սինխրոն, նարնջագույն հեղափոխություն Ուկրաինայում, 2004 թվականին կակաշների հեղափոխություն Ղրղստանում, հետո 2006 թվականին փորձեցին Բելարուսիայում գունավոր հեղափոխություն անել, Լուկաշենկոին հաջողվեց ծանծել, 2008 թվականին փորձեցին Հայաստանում անել։ Այստեղ մի կարևոր բան կա,
Da, 2008 թվականի գունավոր հեղափոխությունը չեզոքացրեց իշխանության կամքը եւ 2000 դու նայել ես, տեսած կլես 2008-ի հեղափոխությունը պակասում էր երիտասարդությանը։ Այն որ ինտերնետի բացակայություններ զգացնել տալիս է։ Հա, միջ համացանցային հասարակություններ մեր մոտ։ Լճեր աշխատել, մշակութային հոգևոր պատրիազմը մեր դեմ իր ավարտին չեր ասել։ Դրա համար 2008 թվականին հաջողվեց իշխանության կամքով եւ իրանց թե համացանցի բացակայությամբ, երիտասարդների բացակայությամբ հաջողվեց կանխել 2008 թվականի գունավոր հեղափոխությունը։ Հետո 2010 թվականի դեկտեմբերին արդեն իրենք այդ գունավոր հեղափոխությունների հարվածը հասցրեցին իսլամական քաղաքակրթությանը, արաբական գարունով։ 2011 թվականին Չինաստանում եղավ հասմիկների հեղափոխությունը։ Մի կարևոր բան ասեմ, ես կարծում եմ 2018 թվականի Թավշյա բռնի հեղափոխությունը արևմուտքի վերջին հաջողված հեղափոխությունն է։ Դրա համար հիմա իրանք անցնում են արդեն տակ պատերազմների փուլին։ Հիմա ինչ վիճակ է։ Նայեք, Չինաստանի դեմ թեժացնում են Թայվանի հիմնախնդիրը։ Նախ 2022 թվականի աշտանը Մեծ Բրիտանիան եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները հրապարակեցին իրենց ազգային անվտանգության դոկտրինները։ Միացյալ Նահանգների թիվ 1 սպառնալիք է Չինաստանը։ Մեծ Բրիտանիայի թիվ 1 սպառնալիք է Ռուսաստանը։ Դե այդ քաղաքացիության երրորդ առանցքային պետությունը, արևմտյան քաղաքացիության երրորդ առանցքային պետությունն է Իսրայելը։ Ամեն օր ասում է, որ իր թիվ 1 սպառնալիքը Իրանն է։ Իրանն է։ Այո, հիմա սկսել է տակ պատրիազմների փուլը այդ քաղաքացիությունների դեմ։ Մենք պետք է կողնորոշվենք։ Հայկականությունը չի կարող արևմտյան քաղաքացիության մաս լինել։ Հայկի եւ բելի խնդիրը հենց դա է։ Հայկականությունը պայքարում է բելականության դեմ։ Մենք բելականության այդ աղերս չունենք։ Մեր թիկունքում Բորիս ջան Հավուցթար վանական համալիրն է, կոչվում է նաեւ Սուրբ Ամենափրկիչ։ Սկսել է կառուցվել 11-րդ դարում, ավարտին է կառուցումը ավարտվել է 13-րդ դարում։ Ինքը մշակութային եւ կրոնական կենտրոն է եղել։ Այդ ժամանակ այստեղ սովորացնում էին մարդու ապրելու իմաստը։ Մշակութային եւ կրոնական մարդ էին դաստիարակում։ Այդ նույն ժամանակ արևմտյան քաղաքացիության երկրներում մարդու միս էին ուտում։ Սա է մեր էությունը։ Այստեղ են ժամանակներն անցել։ Այստեղ են մեր արմատները։ Այդ ժամանակներն անցել են արդեն։ Չի անցել։ Արևմտքում այլոց մարդու միս չեն ուտում։ Գոնե իրենց երկրներում։ Ոչ, այդ ժամանակ մարդ են ուտում։ Պարտադիր չի բարեգոն իմաստով։ Շատ լավ, դուք ձևակերպումը տվեցիք, ասացիք, որ պետք է կողնորոշվել, բայց հիմա ես քաղաքացի եմ, ասենք, չգիտեմ, ակտիվ քաղաքական process-ների մասնակից, մտածում եմ, ասում, տեսեք, Ռուսաստանը իր ամբողջ ռեսուրսներով, հնարավորություններով, տարածքով դեռևս դժվարություններ ունի արևմուտքի դեմ այդ ճակատամարտում, հա։ Ինչպես է Հայաստանը կողմնորոշվելու, ինչպես է այս կողմ կամ այն կողմ թեքվելու, ու ձեր գնահատականից հասկանալի է, որ դեպի պահպանողականություն, դեպի Ռուսաստան այդ թվում, դեպի ուղղափառ քաղաքական, այո, դեպի քաղաքական քաղաքականություն, որտեղ նաև Ռուսաստանն է, դեպքում մարդիկ հարց են տալու, ի՞նչ ռեսուրսներով է Հայաստան դիմադրելու։ Մենք հասկանում ենք, չէ՞, որ արևմուտքը փորձելու է այստեղ քարը քարին չթողնել։ Ի՞նչ ռեսուրսներով է, ճիշտ կողմնորոշում։ Ճիշտ կողմնորոշում։ Օգտությունը կգա, իհարկե կգա։ Այդ օգտությունը չի, այդ իրանց գործոնը չի, որ այսօր թուրքական դրոշը հանրապետության հրապարակում խփած չի։ Հիմա վերեցիք հաջորդ հարցին շատ հետաքրքիր է այսպես անցումով։ Տեսեք, ձեր ընդդիմախոսները, ձեր գաղափարներ կրող մարդկանց ընդդիմախոս գործիչները, որոնք հիմնականում փողի դիմաց են իրենց գործունեությունը ծավալում, այո, իրենք ասում են, կա ռուս-թուրքական դաշինք, եւ այդ դաշինքը որոշել է ծախել Հայաստանը։ Ու մենք աշխարհակաղակական քարտեզը պատկերացնելով իհարկե հասկանում ենք, որ ռուս-թուրքական դաշինք չի կարող լինել։ Կարող է լինել ժամանակավոր ինչ-որ համագործակցություն, պայմանավորվածություն, որը խախտվելու է ի վերջո, բայց դաշինք չի կարող լինել։ Այսինքն օբյեկտիվորեն աշխարհակաղակական վիճակը հակառում չի կարող հակասում է։
որ իրենք դաշինքում 1 դաշինք Թուրանը հակասում է ռուսական կայսրությանը, ռուսական կայսրությունը դա նույնն է, որ բնական պայմաններում մենք եւ Ադրբեջանը մի դաշինքում լինենք, այո, դա անհնար է, դաշնակիցներ լինեն, դաշնակիցներ լինեն, հիմա ինչ ասել է ռուս-թուրքական դաշինք, այդ թեզերը ինչով կջարդեն, ռուս-թուրքական դաշինք, ռուս-թուրքական տանդեմ, ռուս-թուրքական վանդակ, դա բրիտանական թեզեր է, Ռիչարդ Մուրի կողմից դաշնետված, չկա այդպիսի բան, Թուրանը հակասում է ռուսական կայսրությանը, մեծ Թուրանը հակասում է ռուսական կայսրությանը, ռուսական կայսրությունը հակասում է Թուրանին, իրենք բնական թշնամիներ են, մարտավարական շահերի համընկնում լինում է, Բորիս ջան, բայց ռազմավարական շահերի համընկնում չի կարող, ռազմավարական առումով իրենք ստրատեգիկ թշնամիներ են, նայեք, տեսեք, 1829 թվականին, երբ ծագեց արևելյան հարցը, սկսվեց արևմուտքի կողմից Թուրքիայի հպատակեցումը, այդ հպատակեցումը իր վերջին ասավ 1908 թվականի երիտթուրքական հեղափոխությամբ, վերջնականապես Թուրքիան հպատակեցվեց արևմուտքի կողմից, Թուրքիան ՆԱՏՕ-ի է, եւ տեղի ունեցավ հայերի ցեղասպանությունը, եւ տեղի ունեցավ հայերի ցեղասպանությունը այն ժամանակվա բողոքական եւ կաթոլիկ հայերի օգնությամբ, այն ժամանակ բողոքական եւ կաթոլիկներ մեր արմատներից, մեր էությունից հեռացած բողոքական եւ կաթոլիկ հայերը օգտում էին երիտթուրքերին, որպեսզի երիտթուրքերը տապալեն Աբդուլ Համիդին, ինչի արդյունքում մենք ստացանք ցեղասպանություն երիտթուրքերի կողմից, ինչի համար է այդ Թուրքիան, նայ, տեսեք, ֆիքսեցինք, որ կա քաղաքակրթությունների բախում, արևմուտքը այդ տրամաբանությամբ է շարժվում, ուրեմն ինչի համար է ստեղծված այս Թուրքիան, այս 2000-ականների սկզբից սկիզբ առած գունավոր հեղափոխություններին սինխրոն ծնվեց մահմեդական կամ էրդողանյան Թուրքիան, որը պետք է հակակշիռ լիներ օրեցօր հզորացող Ռուսաստանին, իսլամական քաղաքակրթությանը եւ Չինաստանի։ Հիմա ավելի մանրամասնենք, որ Դյուրենբերնելի լինի եւ Դյուրենբերնում չլինի։ 2001 թվականին ՆԱՏՕ-ի երկրորդ բանակում ծնվում է մի կուսակցություն, 2001 թվականին Արդարություն եւ Զարգացում կուսակցությունը, ինչպես հիշում եք, առաջադիմություն եւ արդարություն կուսակցություն երիտթուրքերի, ծնվում է Արդարություն եւ Զարգացում կուսակցությունը, 1 տարի անց այդ կուսակցությունը իշխանություն է վերցնում, պատկերացնում եք, Թուրքիայում 1 տարեկան կուսակցությունը իշխանություն է վերցնում, ինչպես քաղաքացական պայմանագիրը ստեղծվեց 16-18 թվականին, 18-ին իշխանություն, 18-ին իշխանություն, հենց նույն սցենարով, նույն տեխնոլոգիայով աշխարհիկ Թուրքիան, որպես այս մարտահրավերներին, այս սպառնալիքներին դեմ աշխարհիկ Թուրքիան իրեն սպառել էր, պետք էր ծնել մահմեդական Թուրքիա, որը կկարողանա դիմակայել արևմուտքին դեմ եկող այս քաղաքակրթությունների սպառնալիքից, եւ ծնեցին Էրդողանյան Թուրքիան, Էրդողանյան Թուրքիան այսօր տնտեսության մուսուլմանական աշխարհի երկրորդ տնտեսությունն է, միայն Ինդոնեզիային է զիջում, բայց այս դինամիկայով կարող է Ինդոնեզիային էլ անցնել ապագայում, Էրդողանյան Թուրքիան ռազմական առումով կարող է մրցել, կարող է դեմ դուրս գալ Ռուսաստանի դաշնությանը, Ռուսաստանին, Էրդողանյան Թուրքիան Եվրոպայի համար Չինաստանի այլընտրանքն է, չկա կենցաղում օգտագործվող, որը Թուրքիայում չի արտադրվում, որը Թուրքիայում չի օգտագործվում, եւ մահմեդական Թուրքիան իսլամական քաղաքակրթության տրոյական ձիդ է, նա Թուրքիան պարակտում է իսլամական քաղաքակրթությանը, որպեսզի չկայանա, արևմուտքը ամեն բան ճիշտ էր հաշվել, բացի Սաուդյան Արաբիայի գործոնից, իրանք չէին հաշվել, որ Սաուդյան Արաբիա Իրան համագործակցություն է տեղ ունենալու, ինչը մենք տեսանք վերջերս Չինաստանի մայրաքաղաքում, ստորագրված Չինաստանի միջնորդությամբ, արևելյան ռուս-թուրքական այս դաշինքի ասված կեղծ թեզը հասկացանք, որ քաղաքակրթորեն իրենք չեն կարող դաշինք լինել, հիմա ըստեյության մի կարևոր բան էլ, սլավոնափառության Ռուսաստանի գաղափարախոսության հիմքում ընկած է այն, որ Ռուսաստանը վերջնանպատակով պետք է ազատագրի Կոստանդնուպոլիսը, հիմա ըստեյության ստացվում է ինչ, որ այս սցենարով եթե Հայաստանը գնա, այն ինչ որ քաղաքացական պայմանագիրն անում, Արցախը թողնվում է Ադրբեջանին, այո, Հայաստանը հանձնվում է Թուրքիային,
Nicol Pașinian ne-l arce, iar cazanii în Tvakani Hodvat sunt gâl inch, hantirka, e temi poker, ce anapare, el tank, tot turcii în gâneau, hagak, șerul rusastanin. Da, e șate, mă octagorzum, haiastan, turcii în arțah, în Azerbejdjanin. Sa, neri, aremetian, ca cărtuțian, ciambari, hagere. Ali parza sem. Nu asem are mutkin de inche talis. Orte. Ce are mutkin voci și ta. Hima asem. Ce în care o haiastan i vrea ne drumanel? Haiastan o va șcatel aranzin. Այստեղ արդեն կա Թուրքիայի շահերը եւ Իսրայելի։ Արցախը Ադրբեջանին չեն տալիս, Արցախը տալիս են Իսրայելին։ Այստեղ Թուրքիա-Իսրայել ներ ճամբարային խաղի տրամաբանությունից պետք է դիտարկել, որը մեծ առումով մեր համար ոչ մի տարբերություն պետք է չլինի, երկուսն էլ ուզում են ներստանել։ Հա, Արցախը հայկական չի տարբերություն ունի։ Ինչ տարբերություն ունի։ Mi pe care vor banel aranți haicăcan arțahi, Haiastan mes așcara carcum și care o goițiun menel. Inciu. Nah, așcara cacă în contextul viete, arțahă poc veți Haiastaniți, arțahă ce mâneați voci haicăcan, Rusastan tarați și geniți durs egal. Iete Rusastan tarați și geniți durs egal, Haiastan goițiun ciuni. Chiar da, dar mă testăm încă una. Este sora de gnata că n-a lăsat cine a fost Salaviovi Ieterum, Aram Gabrielianov nerxosum. Idenz gnata că n-a lărdat, vor Iete Artsakh chelini haică că n Rusastana durse. Am hamvelu taratășajen. Băieți, mă testăm încă Rusastani coagmit Kyler, voronk adecvat în ait marta haraverin. Aiu, adică. Ajac tuțiun, ce gîtem. Iată, zora cum da integra, et ajac ha canunțe. Ies zora cum bine masu, ce mă spun. Ha can ajac tuțar masu. Cum te se menții jira vița cu nene. Înșpăi. Menții cu nene. Terca apata gîșchanuțion. Aiu. Ev can, andi madiruger, andi ban. Xortaraniț durs, himna canuma. Și hima xortarana can andi muțion te xortaraniț durs. Andi madir xamber, e că ten sasem. Ona duc andi muțion e că gîșchanuțion. Բայց մենք չենք տեսնում, Ռուսաստանը լավ է հասկանում այս իշխանությունը ովքեր են, որովհետև այսօր այնինչ որ ես լսեցի Սալավիովի եթերում, այդ վիրավորանքները Փաշինյանի հասցեին, այդ պատմությունը հիշեցնելը, որ Նիկոլի վրա միզել են Վազգեն Սարգսյանի եղբայրը, բան, դրանք ցույց են տալիս, որ ընդհանրապես հարգանք չկա այնտեղ Փաշինյանի նկատմամբ եւ վստահություն։ Այդ դեպքում ես օրինակ պիտի տեսնեի, որ ռուսական պետությունը, որը կարող է այդ խնդիրը լուծել, համագործակցեր հրապարակային ընդ որում ցույց տար, որ իր համար այս խմբերը ընդունելի են, որ ինչպես Միացյալ Նահանգներն է անում, ինչպես Արևմուտքն է անում, դուք գիտեք, որ դուք տեսնում եք, որ այն բոլոր ռեժիմները, այն իշխանությունները, որոնք իրենց սրտով չեն, իրենք նրանց ընդդիմադիր ուժերը շատ հանգիստ դեսպանները աշխատում են։ Այո, կարո՞ղ է Ռուսաստանը տալիս է այդ ուղերձը, որ ինքը հասկանում է, որ այստեղ իր դաշնակիցները իշխանության չեն գտնվում, այլ գտնվում են ընդդիմության շարքերում։ Չէ, ստեղ Բորիս ջան, տեսեք, ստեղ պահպանողական ընդդիմություն, իրական պահպանողական ընդդիմություն դեռ չի ձևավորվել։ Անհատների հետ պետական մակարդակով աշխատանք չի լինի։ Երբևէ չի եղել պահպանողականները ուժեղ ունեցել են Հայաստան երբ։ Այո, այո, պահպանողականը 97 թվականից 2011 թվականները ուժեղ դիրքեր են ունեցել Հայաստանում պահպանողականները։ Ինչու չկարողացան պահել այդ դիրքերը։ Լիբերալ թևը չեն գիտակցում իրենց դիրքերի պահելու կարևորությունը, թե չկարողացան։ Հիմա էլի տուրք տանք խորենացուն, տգիտությամբ հիմնավորվեց շարաբարությունը, բելականությունը։ Հասկանալի։ Հիմա Արցախի խնդրի ինքնորոշման մասով, հա, դուք կարծում եք, որ դա անիմաստ արևմտյան թեզն է։ Այո։ Դա արևմտյան թեզն է։ 89 վնասակար, վնասակար վարում։ Այո, վնասակար է, եւ ապագայում եթե ինքնորոշման ճանապարհով գնանք, արևմուտքը հենց նենց անկախություն չի տա, տալու դեպքում է նոր Կոսովոյեր լինելու տարածաշրջանը։ Այս գաղափարները կրկնում են սասնածռերը։ Ասում են անկախությունը անիմաստ բան է, նրանց այդ հայտնի կերպարներից մեկը ասաց Արցախի դրոշը ինձ համար լաթի կտոր է, դա պետականության սիմվոլ չէ։ Ոնց ասած, որ արևմուտքի գործակալների ու ձեր խոսույթը նույնն է կարծես այս դրվագում։ Այո, դրա իրենք խոսում են նրա համար, որպեսզի ես չկարողանամ դրանից խոսել։ Հենց խոսելու դեպքում ասոցացվեմ իրենց հետ։ Դա արևմուտքի փափուկ ուժն է։ Այտենց ցանկապատներ է սարքում քաղաքական դաշտում։ Այգիներ է սարքում։ Այստեղ միացում, այստեղ ինքնորոշում, այստեղ псևդո կեղծ ազգայնականներ, կեղծ պահպանողականներ եւ այսպես ամբողջ դաշտն իրենով է անում, որպեսի ճիշտ խոսքը անտեր չլինի։ Իրանց
կողմից։ Բոլոր բաղչեքում էլ բոլոր այգիներն իրենց, այո, բոլոր այգիներն իրենց ունենան։ Իրենց խաղի, իրենց խաղի տրամաբանությունից դուրս ոչինչ չլինի։ Մեր նախորդ զրույցում դուք մի, այսպես, եւ ձեր հարցազրույցներում օգտագործում եք այդ ձևակերպումը հանրապետություն եւ հայրենիք։ Դուք ասում եք մենք պետք է ունենանք հայրենիք, ոչ թե հանրապետություն։ Այո, պահպանողականները, ինչու՞, հայկականները, հայկականության կրողները, հայկի սերունդները, հայկին հետևողները, հայկին ապավինողները կառուցում են հայրենիք։ Հայրենիքում ովքեր են որոշում ներկայացնում։ Ժողովուրդը վերջում ստացվելու հանրապետություն։ Ոչ, ժողովուրդը որոշում չի կայացնում։ Ժողովուրդը երբեք ոչ միտեղ որոշում չի կայացրել։ Ժողովուրդը որոշում կայացնելու պատկերն է։ Հասկանալի է, բայց հիմա դուք ասում եք ժողովուրդը որոշում չի կայացնում, մարդը լսելու է, ասա կներեք, ես մարդիկ ուզում են մեր իշխանությունը մեր ձեռքից վերցնել։ Նիկոլն ասել է իրանցն է, չէ՞, իշխանությունը։ Ժողովրդի մասնակցայնությունը ո՞նց է լինում։ Ժողովուրդը հայրենիքի կյանքի, չէ, եթե կյանքին ո՞նց է մասնակից դառնում։ Եթե կյանքին, ասեմ ո՞նց, եթե մենք ժողովրդին կերակրում ենք բարոյական մտքերով, ժողովուրդը ճիշտ արժեհամակարգի մեջ է լինում, այդ ժամանակ ժողովուրդը կարող է ճիշտ ընտրություն կատարել։ Բայց մենք եթե ժողովրդին տանք հանրապետություն, ժողովրդին տալիս են սիտքոմներ, սերիալներ, կարգին հաղորդումներ, Women's Club-ներ, դրանից հետո այդ ես համաձայն եմ ձեզ, որ այդ մշակութային լուրջ քաղաքականություն պետք է տալվի, պետք է աղբը ամբողջը համվի, սերունդները պղծող այդ աղբը պետք է, բայց ես ասում, օքեյ, դաստիարակեք ժողովրդին, տվեք ճիշտ արժեքներ, այդ կեղծ ոչ բարոյական արժեքներից հեռու պահեք, բայց տվեք նաև ընտրության հնարավորություն։ Պետք է տալ ընտրության հնարավորություն, այո, տալու են, իսկ եթե ընտրությունը կազմակերպում է պահպանողական էլիտան, եթե լրիվ լիարժեք կազմակերպի պահպանողական էլիտան, մենք նման խնդիր չենք ունենա բոլորս։ Շատ լավ, այսինքն եկանք նրան, որ ժողովուրդը որոշելու է, բայց ճիշտ արժեքներ ունենալու դեպքում։ Այո, չէ, ժողովուրդը ամեն դեպքում որոշելու է, բայց պահպանողական էլիտայի գլխավորությամբ է որոշելու։ Ես ընդ որում համաձայն եմ ձեզ հետ այստեղ, որովհետև սա ավելի շատ զրույց է, հարցազրույց է, չէ՞, դրա համար ես իմ կարծիքներն էլ կասեմ, որ այո, պետք է, օրինակ, այս փուլում հնարավոր չէ հույս ունենալ, որ ընտրությամբ կարելի է իշխանություն վերցնել, երբ որ ձայները հաշվում Ստալինը ասել, չէ՞, կարևորը ձայները հաշվելն է։ Կարևորը ձայները հաշվելն է, ձայները հաշվողները սրանք են, բայց դա ո՞նց է լինել, որ նոր բռնապետություն չծնվի, այսինքն նոր բռնապետության խնդիր չկա այստեղ, ինչա, մենք չենք կարող մտնել արևմուտքի, հիմա անդիմությունը ինչի՞ չի հաջողում, որովհետև մտել արևմուտքի գծած խաղի մեջ։ Այո, սա արևմուտքի ստեղծած խաղն է, ինչա, երկուսն էլ, երկուս կանոնները ընթացքում փոխվում են, չէ, չեն փոխվում հիմնականում, հիմա ասեմ, հիմա երկուսի թեզը ո՞րն է, իշխանությունն ունի իր թեզը, ընդդիմությունն ունի իր թեզը, երկուսի միջոցն էլ նույնն է, ժողովուրդը, ընդդիմությունն ասում է, ժողովուրդը մեզ չընտրեց, չենք կարող էս դավաճաններին տապալել, իշխանությունն ասում է, որ մեզ է ընտրել, մենք պետք է թալանչիներին չեզոքացնենք։ Հիմա այս ամեն ինչը ո՞նց պետք է դուրս գալ այդ շրջանակի։ Թալանչի եւ դավաճան շրջապտույտի մեջ է, ժողովուրդն էլ նայում է այս թալանչի եւ թալանչի եւ դավաճան այս դիսկուրսին, ա ուշադիր նայում, մեկ էլ տեսնում ա մի օր, այն օր դուք եք նկար հրապարակել, այս թալանչին դավաճանի այդ համերը խինդով ծիծաղով մի սեղանի նստած է, ժողովուրդ դեարի մի գժվի, դեարի ու մի անտարբեր եղի, դեարի մի ասա, դեարի ու մի դավադրություններ մի քնտրի այդտեղ։ Հիմա եկեք գանք վերջում մի քանի հարցեր, օրախնդիր հարցեր, չէ, մի բան էլ ասեմ, հանրապետության եւ հայրենիքի, ուրեմն հանրապետությունը ունի 3 բարեկամ, դա փողասիրությունն է, անբարոյականությունն է եւ անտարբերությունը, ինչ այսօր տեսնում ենք։ Ինչ է կատարվում հանրապետությունում։ Ծայրահեղ դժվարություն է միտեղ, ծայրահեղ դժվարությունը միտեղ մեծանում է, միտեղ ծայրահեղ շքեղությունը ծաղկում է։ Այո, սա հանրապետության հայրենիքի գործընկերներն ովքեր են, հայրենիքի 3, հայրենիքի, դրանք հայրենիքի ճշտամիներն են, հայրենիքի ճշտամին բարեկամները բարոյականությունն է, արդարությունը եւ կարենցանքը։ Հասկանալի է, դրանք օրախնդիր հարցերի։ Ադրբեջանի դրոշն այրվեց, այո, որ ինձ համար հետաքրքիր է, որ դրոշն այրեց այն մարդով կարել էր,
Da, քաղաքական ակցիա է, հետաքրքիր ակցիա է, այսինքն տեղն ուներ իր Բորիս ջան, ես օրախնդիր հարցերի չեմ անդրադառնում, բայց ինքը օրախնդիր հարց չի։ Արդյունքում ստացվեց, որ ինքը աշխարհակահական կոնտեքստ ունի։ Ինչպես։ Ո՞ն է այդ կոնտեքստը։ Ադրբեջանի դրոշն այրած մարդուն ոստիկանությունը չի թողնում որևէ պետական գրադարան մտնել։ Անգամ գրադարան մուտք գործել։ Եվ Ադրբեջանի դրոշը վառելուց հետո Բերման է ենթարկվում։ Ռուսաստանի դրոշը վառած մարդիկ Բերման է ենթարկվում Ադրբեջանի դրոշ վառածներին։ Չէ, Ռուսաստանի դրոշ վառած մարդիկ իշխանություն են ստանում Հայաստանում։ Այո։ Դա շատ հասկանալի է։ Ալեն Սիմոնյանի մասին էլի աշխարհակահական կոնտեքստ երևի կունենա։ Իր թքելու պատմությունը դե կենցաղին չեմ ուզում անդրադառնալ, բայց ինչ էր իշխանության մեջ, ինչ որ process էր գնում, կարծեք ուզում էին հեռացնել, որ Պետրոսյանը միջամտեց, հետո մնաց այդ հարցը։ Տեր Պետրոսյանը լիբերալների, բելականների քուրմն է մեր երկրում։ Իրենց ամենալիբերալ մարդով ցույց տվեցին, այդ մարդը ամենալիբերալ մարդն է, չէ՞, թքող մարդը։ Ալենը, այո։ Նա ամենալիբերալ մարդն է։ Ցույց տվեցին հանկարծ, որևէ մեկը չփորձի ճամբարա փող լինել, թե չէ նայեք մեր ամենամոտիկ մարդուն, տեսեք ինչ ենք անելու։ Դուք կարդացել եք տեքստը։ Այո։ Երրորդ նախագահը, ԱՌԿ-ն էր առաջին նախագահը։ Ասում է, մենակ թո ինքը հրաժարական տա, մեր երկրի դեմքը կմաքրվի, Արցախը կորցրել ենք։ Սեպտեմբերյան մի քանի ժամանոց պատերազմում Երևանի 70%-ի չափ տարածք են կորցրել, բայց մի ԱԺ-ի նախագահի հրաժարականով մեր պետականության դեմքը կմաքրվի։ Եվ դրոշի մասով էլ, ինչ մի բան ավելացնենք դրոշի մասով, այդ դրոշի վարվելը ինչ ցույց տվեց, որ մեր հասարակությունում կան մարդիկ, որ բարի բուն իմաստով աջակցում են, պաշտպանում են ադրբեջանական դրոշը, կան մարդիկ, որ հերոսացնում են այդ բարի բուն իմաստով, հերոսացնում են դրոշ վառելու ակցիան, չգիտես խի, եւ կան մարդիկ, որ հավատում են, որ կարող է մեր միջազգային վարկին վնաս հասցնել, դա միջազգային մեր հեղինակությունը։ Մենք էլ բան ունենք, Բորիս ջան, որ երկրում տեղի ունենում գունավոր հեղափոխություն, քանի հեղափոխականներն են իշխանության, այդ երկիրը արևմուտքի գաղութն է, այդ երկիրը հեղինակություն չունի։ Ինչ չեք սիրում դուք։ Գիտեմ ամենաշատը ոնց որ Ռուբեն Վարդանյանին չեք սիրում։ Ինչու։ Ուրեմն մարդը Ռուսաստանից եկել է, Արցախում ապրում է, երկու Արցախը Հայաստանից անջատելու երկու անջատող կա։ Մեկը ներկայիս իշխանությունն է գլխով, որը ամեն կերպ Արցախի հարցը իր վրայից գցում է։ Երկրորդը ձեր նշած մարդը։ Արայք Հարությունյանն չէ ինքը։ Ինքը ամեն պատե առիթի բարձրացնում է ինքնորոշման եւ Արցախի անկախության հարցը։ Հիմա Արցախի լուծման երկու տարբերակ է առաջարկվում։ Արևմտյան տարբերակով Արցախը Ադրբեջանի մաս է։ Բազմիցս ասել եմ, բաց տեքստով։ Ռուսական տարբերակն ասում է, պետք է շարժվենք երրակողմի տրամաբանությամբ։ Իրանը ասում է, տղեք դրսից տղա մի բերեք մեր տարածաշրջան, դա լավ չի լինելու։ Հատկապես եթե գալացողները պարզ չի տղային, թե չէ։ Դե արդեն սիմպաթիայի բանը, արդեն անձնականը, քաղաքական մի կողմը։ Ասում են, դրսից տղա մի բերեք։ Հիմա անկախությունը, հիմա Արցախը ամբողջ աշխարհի դեմ մենակ թողել է, ինչ է տալու։ Արևմուտքը չի ճանաչում Արցախը, Ռուսաստանն ասում է, շարժվում են երրակողմի տրամաբանությամբ, Պարսկաստանն ասում է, դրսից տղա մի բերեք։ Հիմա որ խոսում է ամեն պատե անպատե առիթի, ինքը շեփորահարում է Արցախ ինքնորոշում, անկախություն, ումով եւ ինչով։ Դու կարծում դա դիտմամբ է արվում։ Այո, որ վաղը չէ, վաղը մյուս օր Ավրորայով գա, ասի, որ Ռուանդայում էլ են եղել մարդ, Ռուանդայում էլ մի 120 000 հոգի ցեղասպանել են։ Հասկանալի է։ Եվ որպես ավարտ, այո, ում եք հավատում, միաստուծո, եւ ում խոսքին եք հետևում։
սկզբանե բաններ եւ բանն Աստծո մոտ էր եւ բանն Աստված էր։ Եվ մի բան էլ Սուրբ գրքից։ Սա չարու եւ բարի բարու կռիվ է։ Մարդկայինի եւ հակամարդկայինի կռիվ է։ Բարոյականի եւ հակաբարոյականի կռիվ է։ Աստվածայինի եւ հակաաստվածայինի կռիվ է։ Այս կռվի ժամանակ ով փորձի իր անձը փրկել, կորցնելու է։ Ով փորձի իր անձը բարձրացնել, նվաստանալու է։ Շնորհակալ եմ, ես եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, զրուցում էի լավ ընկեր եւ քաղաքական քաղաքագետ, քաղաքական գործիչ, կարելի է քաղաքական գործիչ ասել։ Քաղաքական գործիչները լիբերալներին են։ Քաղաքագետ Ազատ Ադամյանը, ցտեսություն, կհանդիպենք։